վարև ձեզ, ես Մարտն եմ։ Դեկտեմբեր ամսվա ընթացքում լրացուցիչ ընթերցանության համար ես կարդացել եմ Ջեք Լոնդոնի պատմվածքներից։ Նախ մի փոքր տեղեկություն Ջեք Լոնդոնի մասին։ Ջեք Լոնդոն, նրա իրական անունը Ջոն Գրիֆիթ։ Նա ծնվել է 1876 թվականին եւ մահացել 1916 թվականին։ Նրա ամենաճանաչված ստեղծագործություններից է Սպիտակ ժանիք։ Ջեք Լոնդոնը շուրջ 200 պատմվածքի հեղինակ է։ Ես նրա պատմվածքներից կարդացել եմ Հանձնարարությունը, Խալովը, Խարույկը։ Ինձ համար ամեն շատ հետաքրքիր էր Խարույկը, որովհետև ես մի շնչով կարդացի այն, այնտեղ մի մարդ կար և նա հայտնվել է շատ ցուրտ վայրում, նա մի շուն ուներ և ես այստեղ հասկացա, որ մարդը կարող է շան նախանձել, որովհետև այդ ցուրտ տեղը մարդը նախանձում է շանը, որովհետև շունը այդ տաք մորթիով ծածկված ցտում, իսկ մարդը մի վայրկյան անգամ չէր կարողանում ձեռքեր անել իր ձեռնոցներից։ Նաև հետաքրքիր էր Խալովը։ Խալովը մի շուն էր, նրան գնել էին մարդիկ և նա իր տերերը նրանուր թողնում էին, նա միշտ գտնում էր տերերին։ Ես հասկացա, որ շունը շատ հավատարիմ է։ Շատ հետաքրքիր էր նաև Հանձնարարությունը, որովհետև մի նավ երբ գնում էր, մի մարդ շատ կարևոր պայուսակ էր թողել և այդ մարդը ցրտին ամեն ինչով հետ բերեց այդ պայուսակը։ Կարդացել եմ տարբեր ազգերի ժողովրդական հեքիաթներից մոտ 10 հատ։ Դրանք բոլորն էլ ծիծաղելի, զվարճալի և ուսուցողական էին։ Ամանորյա իմ լավագույն նվերներից մեկն է Ռոուլինգի Հարի Փոթերը և փիլիսոփայական քարը։ Այս օրերի ընթացքում ես հասցրել եմ մի քանի գլուխ կարդալ։